Հայտնության գրքում ասվում է, որ դա կլինի գազանի կամ Հակակրիստոսի անվան տիվը։ Եվ ասվում դուք պետք է այդ քրահեք կամ գուշակեք թե ինչ է դրա անունը։ Եվ անշուշտ դա այստեղ տարբեր megenություններ կան, թե թവി հետ կապված, թե այդ թվի իմաստի հետ կապված։ Որտեղ դա ինչ-որ ձև ինչ, կոդավորված անուն է։ Գիտենք, որ հայտնության դիրքը գրվել է առաջի դարում կամ առաջտարի վերջում։ Եթե ղերեն հալածանքների քրիստոնյաների նկատմամբ եւ այստեղ խնդիր կա, որ այն կայսերը, որ հալածում էր քրիստոնյաներին, նա արդեն համարվում էր որպես հակաքրիստոս։ Այսինքն, եթե խոսում ենք Ներոն կայսրի մասին իր անվան գեմատրիան ըը ոմանք հաշվում են, եթե հնարեն տարերը եբրայերեն դնեն, ստացվում է 666-ն Ներոն ցեսար։ Բայց նաև այս տիվը հետաքրեր է, որ պատահական տիվ չի այս տիվը, մենք հանդիպում ենք հին գտակարանում, օրինակ երրորդ Թագավորաց Գրքում, երբ խոսվում է Սողոմոնի արքայի մասին, ասում են, որ իր ժամանակ շատ ծաղկուն շրջան է եղել եւ Իսրայելի թակավորությունը ստացել է տարեկան 666 տաղանդ ոսկի։ Հսկայական թիվը 10-րդ գլխում է ասված երրորդ թակավորացի, որ դա տարվա բյուջեների չորրորդ, միգուցե սիմվոլիկ նշանն է, որը որ ներկայացում է մի աննկարագրելի հարստություն, պատկերացրու որ մի տաղանդը 25 կիլոգրամի մտաւորապես, 666 տաղան դա դուրս գomar եկանգնում եւ այստեղ ասվում է եթե նայենք դա որպես ինչ-որ աննկարագրելի հարստության կամ նյութական արժեքների խորհտանշի հայտնության գրքում ասվում է որ աստծո ժողովրդի վրա դրվելու է աստծո նշան 7-րդ գլ, գլխում է ասում իսկ ների հետևորդների այդ ձերքի եւ ճակատի վրա դրվելու է այդ 666 նշանը ինչը նշանակում ը ճակատը եւ աչ ձերքը դա նաեւ փոխաբերական իմաստ ունի աչ ձերքը խորհրդանշումը մարդու գործունեությունը աչ մեջ է որ ասում են աչ կոգնից եւ ճակատը նշանակում է մարդու միտքը թե ուրերողված այն մարդիկ որոնց միտքը եւ գործունեությունը ուղղված է միայն դեպի նյութական աշխարհը դեպի այդ հարստության հասնելը դեպի նյութական արժեհամակարգով ապրելը Դրանք կդառնան չարի հետևորդներ, ների հետևորդներ, Քրիստոսի գավոցից առաջ, իրենց հոգու դրոշը մտակ կլինի։ Այստեղ չի խոսվում ինչ-որ յուհական դաժվածքների կամ ինչ-որ կոդավորման մասին, ասում են, որ դա Ա, դա է, յուհական յուհա պաշտության վերջը դա կաղուսին, դա հակաքրիստոնյական ոսմունք է։ Իսկ քրիստոնեները իրենք իրենց աչ զերքի եւ իրենց ճակատի վրա դրաշվում են Քրիստոսի նշանը մորթված գարան նշանը կամ խաչի նշանը նշանակում է, որ իրենք հետևում են Քրիստոսին ոչ թե դե իրենց աշխկումիդքա յուսական արժեքներին, այլ դրան է, թե ինչ է կատարում մեր այնց հոգևոր կյանքում։ Եվ դա մեզանից շատ հերոջի որտեվ արդեն տեստում ենք այդ խմորումները, որ մարդկանց մեծ ամաստություն ապրում են յուսական արժեքներով։ Եվ ոչ է խավփել ասելով, որ դե ինչ որ ը պիտի ճիպա վառում անեն, պիտի ճի դեմ պատվաստում անեն, այս անեն, այն անեն, որ մարդուն զորով այդ նշանը պիտի դրոշմեն зерքի վրա ու ինքը առանձ դրա չի կարողանա գոյա տվել։ Եվ մենք դա ասելով մեզանից դա հերո են դնում, որ մենք դա չենք անելու։ Բայց մենք արդեն էստրամասնակից ենք դառնում, երբ մենք, մենք մեր կյանքը եւ մեր գործունեությունը տանում ենք դեպի նյութապաշտություն։ Այսպես։